Omar Khayyami veche astohet. Omar Khayyama, Khorasani vshtahar banastegtsa, voskeghen nargizneri mech nstats, ashkhari unaynutyuna moranalu hamar, kave gavatits gini er khmum. Ait michotsin bartsratsav hankarts mi satanik hami, vor ir pochi vra ttsvats patuit patuit galov Խելագարի պես այս ու այն կողմ էր վազվզում, ձեռն ընկածը քշում, ջարդում, կոտրում։ Մեկ էլ թշնամու պես արշավեց խեղճ Խայամի վրա, անտես փեշերով տվեց, վայր ձգեց գինու գավաթը, գինին թափվեց հողի վրա։ Հետո խելառուչար քամին, թևերը թափահարելով, Սին լքորի նման սուլելով, շրշվացնելով փախավ, թռավ հեռուները։ Խայամը մեկ զայրացած նայում էր հերացող քամու հետևից, մեկ ափսոսանքով նայում էր կենսաբաշ կարմիր հեղուկին, որ տարավ գետինը ծծեց մի վարկյանում թունդ հարբեցողի պես։ Ապա աչքերը ձգեց կապուտակ երկնքին, Եվ այսպես ասաց Օմար Խայամը Խորասանի վարդերի տխուր բալբուլը. Իմ վառ գինու գավաթն հողը դու կոտրեցիր, աստված իմ, ուրախության դուռն իմ առաջ դու գոցեցիր, աստված իմ, թող բերանը լցվի հողով, որը խմեց իմ գինին, ինչ արեցիր, Միթե դու էլ թունդ հարբած ես աստվածին։ Եվ աստծուն լսելի եղավ Խայամի տրտունջն ու հանդիմանությունը։ Բարկացավ աստված, սաստիկ բարկացավ, որ մի հողեղեն հանդգնում է այդպիսի բերան բանալ։ Եվ պատժեց աստված Խայամին, բանաստեղծի բերանը ծրվեց, լեզուն կարկամեց։ Էլ չէր կարողանում խոսել Խայամը ունայնության քաղցրախոս բլբուլը։ Երբ անցավ մի փոքր ժամանակ, զգաստացավ Խայամը, տեսավ ծանր պատիժը, զղջաց և դարձավ այսպես թոթովեց դեպի աստված։ Աշխարհիս մեջ մեղ չգործած, ով կա, ասա աստված իմ, Եվ նա, որը չի մեղանչում, ինչպես կապրի, աստված իմ, թե վատ անեմ, թե վատ խոսեմ, դու էլ ինձ վատ պատիշ տաս, ուրեմն ինչ է իմ և քո մեջ տարբերությունն, աստված իմ։ Եվ աստծուն նորից լսելի եղավ Խայամի զղջումն ու իմաստալից խոսքը, զարմացավ, թե ինչպես Մի հողեղեն կարող է այդպես խելացի խոսել։ Ամաչեց ինքն իր մեջ և ներեց բանաստեղծին։ Վերստին շնորհելով նրան և ծիրանի գինի, և ավելի իմաստուն լեզու։